Այլ հովիվների հետ եղել են բարիադրացիական աշխատանքային ծառայական հարաբերություններ, որևէ մեկի հետ վատ հարաբերություն հարգարժան դատավոր չեմ ունեցել, առաջնորդի հետ մինչև 2020 թվական, 21 թվական դարձյալ շատ լավ հարաբերություններ եմ ունեցել, բայց 2020 թվականի կեսերից և արդեն 2021 թվական հարաբերությունները լարվել են, որոշակի լարվածություն են եղել, պայմանավորված իմ այցելությամբ Հայաստանի Հանրապետության վարչապետի ընտանիքին և կատարածս հոգևոր ծառայություն այնտեղ, որից հետո եղել է արդեն իմ անձի հետ կապված կասկածներ, որ ես համագործակցում եմ իշխանության կամ պետության մարդն եմ, այսպես ասած, եկեղեցու մեջ։ Նշված հանգամանքով պայմանավորված, հա, ձեր հարաբերությունները լարվել են, հա։ Դե, եղել են այնպիսի արտահայտություններ, որ ինձ համար եղել է վիրավորական, օրինակ, նիկոլական ես, այսպիսի արտահայտություններ, քննարկումներ են եղել և ինչ-որ պահանջներ, որ ես մոտ եմ իրենց հետ, կարող եմ որոշակի հարցեր լուծել, հետո եղել են այլ տեսակ հարցեր, որ թեկուզ և քահանաները առաջարկել են, որ ես լուծեմ այդ հարցերը, նորից դիմումներ են եղել, որ ես իշխանությունների հետ կապի դուրս գամ, փորձեմ այդ հարցերը լուծել, ի դեպ չեմ խուսափել որևէ հարցի համար դիմելուց և փորձել եմ աջակցել իմ եկեղեցուն։